Շարունակում է 3 նամակ Բելլայից հեռուստասերիալը։ Փաստորեն այն, որ գեներալը իր օգնականին հանձնարարեց Բելլայի հեռախոսին ուղարկված նկարը վերականգնել, օգնականը Գոշի հրամանով այնպես արեց, որ այդ նկարը վերականգնել չլինի։ Չնայած նրան, որ Արտուրը Նարեկի հետ խոսելուց այնպես խոսեց, որ Նարեկի ասածներից ոչինչի չի հավատում և վստահում է Արիանային, այնուամենայնիվ Նարեկը կարողացավ կասկածներ առաջացնել Արտուրի մոտ։ Այն, որ Արիանան խնդիրներ ունի, դա պարզ է, բայց խոսքը ինչ խնդրի մասին է, ում Արիանան պետք է այդ գումարը տա և ինչի համար։ Երևի թե ինչ-որ մեկը Արիանային շանտաժ է անում, որ ջրի երես կանի իր մութ գործերը, և այդ իսկ պատճառով Արիանան այդ փողը պետք է տա այդ անծանոթ անձնավորությանը, որ նա լուր մնա, բայց դե պարզ է, որ այդ անծանոթը այդքանով չի սահմանափակվի և կշարունակի իր շանտաժը, և այդ ժամանակ չի բացառում, որ Արիանան ընդունի Գոշի առաջարկը, սակայն այսպես թե այնպես զարգացումները այնպես են ընթանում, որ Գոշը և Արիանան կհամագործակցեն միմյանց հետ, թե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։